Տիկին Աղեկյան, ինչ տեղի է ունենում այս օրերին, երկու ընտրատեղամասի ձայները որոշեցին չեղյալ համարել, եւ այսօր առավոտյան տեղի ունեցած խուզարկությունը նախ ինչպես եք մեկնաբանում։ Հասկանալի է, որ թիվ 1 հրահանգողը մեր երկրում, վարչապետ աշխատողը վախեցած է, ունի հստակ հրահանգներ իր պատվիրատուներից, ինչի համար որ ինքը բերվել է իշխանության եւ եկել է գործը ավարտին հասցնելու ժամանակը, ովքեր որ իրեն խոչընդոտում են, փորձում է կանխել իրեն բոլոր արգելքները հաղթահարել։ Առաջինը փորձեց Անդրանիկ Թևանյանին, գիտենք, որ պատգամավորության թեկնածու է Բարգավաճ Հայաստանից, Մայր Հայաստան կուսակցության նախագահն է, ապօրինի, շինծու, այսպես ձեռքի վրա, Վանաձորում ոտքի վրա հորինած, ստեղծած գործով փորձեց լռեցնել կալանավորելով։ Հաջորդը այսօր մեր կուսակցության վարչության անդամ, էլի Բարգավաճ Հայաստան պատգամավորության թեկնածու Արեգնազ Մանուկյանի բնակարան ներխուժելն էր, ինչը ոչ իրավաչափ է իմ դիտարկմամբ, որովհետև հանդիսանալով պատգամավորության թեկնածու, իրենք պետք է իրավապահ համակարգը նախ պետք է դիմեր Կենտրոնական ընտրական հանձնաժողով, տիկին Մանուկյանին զրկելու պատգամավորական թեկնածուի անձեռնմխելիությունից։ Սակայն առանց Կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը ունենալու իրենց ձեռքում, իրենք պարզապես գնացել են եւ ասել են, որ մենք ունենք ձեր բնակարանը խուզարկելու, քննչական գործողություններ իրականացնելու որոշում։ Եւ մտել են տուն, կատարել են իրենց ուզածը, ժամը 10-ին հրավիրել էին քննչական բաժին, որտեղ որ ներկայացել է տիկին Մանուկյանը շատ պատասխանատու ձևով, մենք ներկա ենք եղել, ներկայացել է, թե ինչ է տեղի ունեցել ներսում, կարծում եմ տիկին Մանուկյանը ավելի լավ կներկայացնի, քանի որ ստորագրել է փաստաթուղթ, գաղտնիության այդ քողի տակ չենք կարող ավելին ասել։ Անցնում ինչ որ Անդրանիկ Թևանյանը Ճիշտն ասած, քանի որ ինքը ստորագրել էր գաղտնիության փաստաթուղթը, ասաց, որ որևէ բան չեմ կարող ասել, թե ինչ կարգավիճակ, ինչ։ Դե Անդրանիկ Թևանյանի գործը, քանի որ հորինովի գործ է, ես չեմ բացառում, որ հետագայում բոլորիս էլ հնարավոր է, որ կանչեն քննչական գործողությունների, մենք պատրաստ ենք եւ ասեմ ձեզ ավելին, ավելի լավ է Հայաստանի Հանրապետությունում այս պահին, դեռևս Հայաստանի Հանրապետությունում լինել քաղբանտարկյալ, քան լինել ազատության մեջ եւ ոչինչ չկարողանալ անել, չփոխել իրավիճակը, քանի որ թիվ 1 հրահանգիչը ապօրինի, առանց որևէ օրենք հաշվի առնելու, ինքը կարող է արթնանալ եւ ասել, որ այս երկու ընտրատեղամասերի արդյունքները համարում եմ անվավեր, ակնհայտ ձևով խախտելով մայր օրենքը, ընտրական օրենսգիրքը, խախտելով մի շարք օրենքներ, մարդու իրավունքներ, կուսակցության իրավունքը եւ այն ընտրողների իրավունքը, ովքեր տվել էին կոնկրետ այդ ընտրատեղամասում իրենց վստահելի կուսակցություններին կամ դաշինքներին իրենց քվեն։ Սա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը այլևս չի կառավարվում որևէ օրենքով, ժողովրդավարությանը բոլորովին չի համապատասխանում, Հայաստանի Հանրապետությունը այլևս բռնապետություն է, որը ղեկավարվում է թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից, որի կարկառուն ներկայացուցիչ Նիկոլ Վովայի Փաշինյանը իրականացնում է այն, ինչը իրականացվել է 1915 թվականին։ Հայաստանի Հանրապետությունը հունիսի 8-ից մինչ հետո արդեն ամեն քայլի գնում է դեպի Արևմտյան Ադրբեջան։ Ինչպես գիտենք, Այս պահի դրությամբ հիմա վերահաշվարկ է ընթանում, կիրակի օրը արդեն պարզ կլինի ակնկալիքների մասով, արդյոք այս վերահաշվարկը ինչ որ մի բան կփոխի, թե Ես երկու ընտրատեղամասի ձայները ոչնչացնելով ինչ Փորձում են կանխել Բարգավաճ Հայաստանի մուտքը խորհրդարան, որպեսզի ունենան իրենց սահմանադրական փոփոխությունները իրականացնելու հնարավորություն, իսկ ինչ վերաբերում է վերահաշվարկներին, ինքս ներկա եմ եղել թիվ 8 ընտրատարածքում բոլոր 63 ընտրատեղամասերի հաշվարկներին, որը իրականացվել է ամսի 9-ից, երեկ եւս եւ շարունակվել այսօր մինչեւ 14:00-ն, եւ ասեմ ձեզ, որ որևէ հույս դրա վերաբերյալ ես չունեմ։ Այսինքն ընտրախախտումները իրականացվել են մինչեւ ընտրողի ընտրատեղամաս այցելությունը, ընտրողները մասսայաբար եկել են թե վախեցած, բոլորին հրահանգված է եղել աշխատանքը կորցնելու վախով, սպառնալիքով, որ ընտանիքի անդամները տվյալ հասցեում գրանցված պետք է անպայման տվյալ ընտրատեղամասում հաշվարկվեն ձայները ՔՊ-ի կողմից, եթե չլինի այդքան ձայն, տվյալ աշխատակիցը կզրկվի իր աշխատելու իրավունքից եւ հնարավորությունից։ Հայաստանի Հանրապետությունում ընտրությունները մասսայաբար խախտվել են, արձանագրվել է խախտումներ կոնկրետ իմ ֆեյսբուքյան էջում էլ մեր վստահված անձերի կողմից, կողմից այդ օրը բազում խախտումներ են արձանագրվել, որոշ խախտումներ հասցրել են գրանցամատյանում գրառմամբ նշվել, որոշները չեն կարողացել, այդ հնարավորությունը չեն ունեցել, որովհետև նայած որ հանձնաժողովի նախագահը ինչպիսի վերաբերմունք է ունեցել ընտրական գործընթացի մասին, բայց նման խայտառակ ընտրություններ Հայաստանի անկախացումից ի վեր Հայաստանի Հանրապետությունում չէին եղել։ Ընտրախախտումները վերաբերվում են բոլոր ոլորտներին, մասսայական են եղել և տեսանելի, նույնիսկ իրենց չի խոչընդոտել այն, որ դա ուղիղ եթերով հեռարձակվում է։ Իսկ Գործերի նախարարն արդեն Ազգային ժողովում հայտարարել է, որ քաղաքական ընդդիմադիր քաղաքական ուժերի կողմից ներկայացված այդ փաստարկները ենթադրյալ ընտրախախտումների վերաբերյալ որևէ իրական փաստական հիմք չունեն և նա կարծում է, որ ընտրությունների արդյունքները անվավեր ճանաչելու որևէ հիմք չկա այս պահին։ Ծիծաղելի կլիներ, որ այլ բան հայտարարեին, որովհետև թիվ 1 հրահանգիչը առանց որևէ իրավական հիմքի Վանաձորում ընտրողների հետ հանրահավաքի ժամանակ հրահանգում է կալանավորել պատգամավորության թեկնածու Անդրանիկ Թևանյանին, ով նաև կուսակցության, Մայր Հայաստան կուսակցության նախագահն է, առանց իրավական հիմքի, և իրավապահ համակարգը անմիջապես լծվում է այդ հրահանգը իրականացնելուն։ Այսինքն, բոլոր նախարարները, սրանք բոլորը դերակատարներ են, այս արարում կատարում են իրենց համար նախանշված դերը, իրենց համար պարզապես խամաճիկներ են։ Նրանք որևէ մեկը չեն առաջնորդվում օրենքով, մեր սահմանադրությամբ, մայր օրենքով կամ որևէ այլ օրենքով, հարակից օրենքներով։ Հայաստանի Հանրապետությունը ուզուրպացված է և թիվ 1 հրահանգիչը ինքն է որոշում ամեն ինչ։ Իսկ ձեր նշած անձինք ընդամենը դերակատարներն են և կատարում են դրան իշխանության պահելու գործընթացը, որպեսզի, նորից եմ կրկնում, իրականացնեն այն ծրագիրը, որի համար Նիկոլ Փաշինյանը բերվել է իշխանության։ Բուն խուզարկությունը երևի էլի մոտավորապես այդքան շատ երկար։